Yes. Ատում եմ քո անունը։ Ինչպես որ դու քեզ փայփայած ինձ երկերն ես ատում գուցե։ Ես ատում եմ քո անունը, որ խրվել է իմ լեզվի մեջ փշատեն ու փշի նման։ Եվ դու ինչու ինձ չես հարցնում, թե քո անունն ինչ գույն ունի։ Ես ատում եմ եւ այդ գույնը։ Եթե աղջիկ ես ունենամ, նա կկոչվի քո անունով։ Ես ատում եմ քո անունը։